Գաղտնի գրքասերը հայտնվում է հենց գրախանութում կամ այդպես էլ չի բացահայտվում։ Ակցիայի ընթացքում գրքասերն այցելել է գրախանութ, ընտրել գիրքը, ստացել 20% զեղչ, էջանշի վրա թողել հասցեատիրոջ անունն ու հեռախոսահամարը։ Բուկինիստը զանգել է ու հրավիրել իմ գաղտնի գրքասերի միջոցառմանը նվերը ստանալու։ Երբ որ մենք զանգում էինք, բոլորի առաջին հարցն էր՝ ով է նվիրել։ Երբ որ անկեղծորեն ասում ենք չգիտենք, չեն հավատում, երբեմն մեր զանգը տարօրինակ են ընդունում, պատկերացրեք 300-ից ավելի մարդու ենք զանգել, զանգում ենք, ասում են՝ կարող է սա ինչ-որ կատակ է։ Արարատյան հայրապետական թեմն ու Բուկինիստ գրախանութների ցանցը երրորդ տարին անոթ մեջ Սիրո տանին քարոզում ու խրախուսում են ընթերցանությունը։ Միշտ եկեղեցու ուշադրության կենտրոնում գիրքը եղել է եւ կարեւորվել է, ու այս առումով առավելևս որ ծրագիրը կապված է գրքի հետ, միանշանակ մենք կարծում ենք, որ ի սկզբանե երբ որ այս իդեան ծնվեց ծրագիր, այսպիսի ծրագիր իրականացնելու, մենք միանշանակ համոզված ենք, եթե խոսքը գրքի մասին է, ուրեմն կստացվի այդ ծրագիրը։ Սիրո խոստովանություններ, կարոտի նամակներ, զինվորի, շնորհակալական խոսքեր։ Ակցիայի նախաձեռնողները համոզված են, որ մաղթանքներն ու խոստովանությունները գրքի միջոցով հասցնելը ամենաօգտակար տարբերակն է։ Միջոցառումը չի ավարտվել։ Բուկինիստի Աբովյան փողոցի մասնաճյուղից հասցեատերերն իրենց գրքերը կարող են վերցնել նաև հանգստյան օրերին։ Գրիգոր Ավետիսյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։